Բարև ձեզ, Փաստինֆոյի հյուրը Իրանագետ Գարիկ Միսակյանն է։ Բարև ձեզ, պարոն Միսակյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Պարոն Միսակյան, վերջին շրջանում Իրանում կարծեք թե նորից իրավիճակը լարվել է, ներքին դժգոհություններ են ի հայտ եկել, որոնք ի սկզբանե տպավորություն էր, որ սոցիալ-տնտեսական բնույթի էին, բայց վերջին օրերին ակնհայտ է, որ իրավիճակը դուրս է եկել վերահսկողությունից եւ խնդիրը միայն սոցիալ-տնտեսական իրադրությունը չէ։ Ի վերջո ինչ է տեղի ունենում այսօր Իրանում։ Իրանում բողոքի ակցիաների հիմնական պատճառը եւ սկիզբը կապված էր միայն տնտեսական խնդիրների հետ։ Դոլարի փոխարժեքի թանկացման հետ, որը եթե հաշվենք Փեզեշքյանի կառավարության սկզբից մինչև այսօր մոտավորապես 72% չափով, դեռ ավելին բավականին արժեզրկվել է իրանական ռեալը դոլարի համեմատ եւ հիմնականում տնտեսական բնույթ էր կրում եւ սկսվեց նաեւ վաճառականների եւ հասարակ քաղաքացիների բողոքից եւ այժմ էլ հիմնական դժգոհությունը Իրանի տնտեսական բնույթ բայց նաև որոշակի փուլից, երբ որ սկսվեց դա ուղղորդվել կամ կառավարվել որոշակի հատված այդ ցույցերի արտաքին ընդդիմության կողմից եւ բավականին ակտիվություն ցուցաբերեց եւ ցուցաբերում է այս փուլում էլ Իրանի վերջին շահի որդին Ռեզա Փեհլևին, դա վերածվեց նաև հակապետական որոշակի ակցիաների, բայց ոչ բոլոր քաղաքներում եւ ոչ ամբողջությամբ այս ցույցերի բնույթը հենց հակապետական կամ իսլամական հանրապետության կործանման կոչեր եւ այլն, բայց մեղադրանքները իսլամական հանրապետության ղեկավարությանը, անմիջապես հոգեոր առաջնորդին եւ նրա քաղաքական ու տնտեսական քաղաքականությանը բավականին շատ է։ Այսինքն դժգոհությունը ահռելի է Իրանում եւ նաեւ դա երևում էր նախորդ ամիսների ընթացքում։ Ինչքան էլ օրտնասեր Կորեա պատերազմի ընթացքում Իրանի հասարակությունը դժգոհություն չարտահայտեց արտաքին թշնամու դեմ պայքարի ժամանակ, բայց նաեւ դժգոհությունը, որը գոյություն ուներ հասարակության մեջ, եւս մի փուլով դրսևորվեց եւ կարծես թե դեռևս վերջնական չի հաջողվել այս ցույցերը մարել նաեւ արտաքին գործոնները, երբ որ խաղաղ ցուցարարներին արդեն զենք բաժանվեց որոշակի հատվածներում կադրեր զենք կիրառելու եւ բավականին լուրջ զենքեր, նաեւ անվերացություններ, բանկերի կողոպուտ, ոստիկանության շենքերի վրա հարձակումներ եւ այլն, դա նաեւ արվում է որոշակի հատվածների կողմից ըստ Իրանի պաշտոնական հայտարարությունների Մոսադի եւ արտաքին ընդդիմության կողմից ուղղորդվող եւ նաեւ պետության բնանջատողական խմբավորումների կողմից իրականացվող, բայց նաեւ իրարամերժ այն հայտարարությունները, թե քաղաքներն անցել ցուցարարների վերահսկողության տակ եւ այլն։ Իրանի պարագայում դա բավական բարդ խնդիր է որևէ քաղաք վերահսկողության տակ վերցնել։ Նաեւ որքան էլ որ զարմանալի էր, մինչև վերջին օրերս Թուրքիստական, այսպես կոչված հատվածներում կամ Իրանի հյուսիս-արևմտյան հատվածներում այդքան էլ մեծ ցույցեր դեռևս չկային։ Հիմնական բողոքի ակցիաները Թեհրանում էին տեղի ունենում մեծ քաղաքներում եւ այն հատվածներում, որտեղ հիմնականում ներքին եւ արտաքին առևտրով զբաղվող հատվածներ Իրանի բնակվում, բայց այս փուլում էլ դեռևս բավականին մեծ դժգոհություն կա Իրանից եւ նաեւ ինտերնետի անջատման պայմաններում տեղեկատվությունը Իրանից դուրս տրվող բավականին սահմանափակ է։ Տեսեք, ամեն դեպքում ԶԼՄ-ներում եւ հատկապես փորձագիտական շրջանակներում կարծիքներ կան, որ համակարգը այլևս չի կարող դիմակայել եւ մտավախություն կա, որ Իրանի քաղաքական համակարգը կարող է փլուզվել։ Դեռևս նախ դիմակայում է։ Իրանի բանակայում սա նորություն չի։ Նմանատիպ ցույցեր եղել են մի քանի անգամ։ Նաև վերջին տարիների ընթացքում Մահսա Ամինիի դեպքերի հետ կապված եւ այլն, բայց այս փուլում մի քանի խնդիր կա։ Մեկը արտաքին ընդդիմության ակտիվությունը եւ նաեւ սոցիալ-տնտեսական բարդ իրավիճակից ելնելով Իրանի բողոքող հասարակության մի հատվածը, որը նախկինում նաեւ չէր հարում, օրինակ Ռեզա Փեհլևի գաղափարներին որոշակիորեն սատարում է նաեւ նրան, քանի որ որոշակի փոփոխություններ ուզում են քաղաքական։ Նաեւ Իրանի ներսում կա դժգոհություն ներքին ընդդիմության կողմից, որը երկրում որոշակի փոփոխությունների կողմնակից էր եւ կային այդ փոփոխությունները օրինակ հասարակական հիջաբի հետ կապված փոփոխություններ, արտարժույթի հետ կապված փոփոխություններ, բայց նաեւ Իրանի տնտեսության մի մեծ հատվածի սուբսիդավորման վերացումը բերեց այս ցույցերին, այսինքն հասարակությունը Իրանի բավականին սպառողական եւ բավականին մեծ պահանջներ ներկայացնող հասարակություն եւ դրա կառավարումը բավական դժվար է։ Խոսել թե համակարգը չի կարողանում վերահսկողություն սահմանել կամ փոփոխությունների ենթարկվում կամ կործանվում է ավելի շուտ, դա բավականին բարդ է, բայց այն որ փոփոխություններ տեղի են ունենում եւ տեղի էին ունենում վերջին տարիների ընթացքում Իրանում, դա փաստ է, բայց նաեւ կա պայքար միջազգային ուժերի եւ ներքին ուժերի հետ կապված եւ մի կարեւոր գործոն նաեւ Թրամփի գոյությունը եւ նրա անկանխատեսելի քաղաքականությունը։ Մշտական ռազմական նաեւ սպառնալիքներ Իրանին, երեք կարծես թե արված մի քանի թվիթներ, մեկը տնտեսական պատժամիջոցների սրացում, քանի որ զգում են որ Իրանի տնտեսական
Իրանում տնտեսական իրավիճակը բավականին լարված է եւ նաեւ այդ պատժամիջոցների խստացումը եւ տնտեսության ել ավելի վատթարացումը կամ տնտեսական կոլապսը, որը կարա լինի Իրանում, բերելու է իշխանապողության եւ դա բավականին լավ գործիք է Միացյալ Նահանգների ձեռքին, բայց հայտարարությունը նաեւ այդքան էլ գործող չի, քանի որ պատժամիջոցները երկար տարիներ ճիշտ է անցել են Իրանի վրա, բայց ոչ այն արդյունքով, որը սպասում էին դրսից։ Նաեւ ռազմական միջամտության սցենարը երբեք Թրամփին եւ նաեւ Նաթանյահուի բանակային, նույնիսկ Իսրայելը ցույց տվեց, որ առանց Միացյալ Նահանգների համաձայնության կարող է արվածել, եթե տեսնեն, որ իրանական կողմը կարողանում է վերահսկողություն սահմանել ցուցարարների նկատմամբ, կարող են լինել նաեւ արտաքին հարվածներ եւ միջամտություն, փորձելով համակարգային որոշակի փոփոխությունների բերել, բայց խոսել իսլամական հանրապետության կործանման մասին բավականին դժվար է։ Նմանատիպ մեծ բողոքի ակցիաներ, նաև դասից ուղղորդող բողոքի ակցիաներ իրանցիները կարողացել են ճնշել, բայց այս փուլում նաև նկատվում է, որ Իրանում լինելու են փոփոխություններ, բայց կարծես թե ներսից իրականացվող փոփոխություններ եւ նաև երկու տարբեր խնդիրներ այստեղ։ Արդյոք այդ ներսից ուղղորդող փոփոխությունները չեն հակասում իսրայել-ամերիկյան շահերին, դրա համար են նրանք փորձում դրսից իշխանության բերել Ռեզա Փելևին կամ ցանկացած այլ քաղաքական գործիչ եւ նաեւ Իրանի ներսում իշխանության թևերի միջև պայքարը ինչ հանգուցալուծման է հասնելու, սրանք են բաներն են, թե որոնց արդյունքում այս ցույցերը ինչ ավարտ են ունենալու։ Պարոն Միսակյան, դուք ձեր խոսքում անդրադարձաք շահի որդու ակտիվացմանը, վերջին օրերին նաև շահի որդին ուղերձներով է հանդես եկել եւ միջազգային հանրությանը եւ իրանցիներին է կոչեր արել։ Սրա մասով Իրանի կառավարության դիրքորոշումը ո՞րն է, որովհետեւ նաև կարծիքներ կան, որ օրինակ Արևմուտքը կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձում է Իրանի դեմ օգտագործել ճակերտավոր Իրանի վտարանդի կառավարության սցենարը։ Իրանի իշխանական շրջանակները սրան ինչ արձագանք կարող են տալ եւ որն է նրանց վերաբերմունքը։ Իրականում ոչ այդքան վտարանդի կառավարություն, այլ վտարանդի թագաժառանգ շահական համակարգի գոյությունն է, որը մշտապես օգտագործվել է Միացյալ Նահանգների կողմից եւ ոչ մենակ։ Մի քանի անգամ նաև օգտագործվել է Իսրայելի կողմից, այցելել է Իսրայել եւ այլն։ Եվ նաև դա Իրանում Ռեզա Փելևի վարկանիշը բավականին իջեցրեց։ Իր այցը Իսրայել եւ այլն։ Չնայած Իրանի բնակչության ոչ ամբողջական մասն է հակաիսրայելական դիրքորոշում կրող, բայց նաև իր թշնամի պետություն է դա համարում։ Խոսել որ ունի բացարձակ աջակցություն արտաքին ուժերի կողմից, դա էլ է բավականին բարդ ասել, որովհետեւ նույն Թրամփի հայտարարությունները Թրամփի ոճով բավականին իրարամերժ են, այսինքն բավականին լավ տղա է, չգիտեմ։ Նմանատիպ հայտարարությունները նաև վկայում են, որ ոչ ամբողջությամբ են հաշվարկվել որպես Իրանի հետագա իշխանություն եւ նաև դիվանագիտական ճանապարհներով կարծես թե շփումներ կան Միացյալ Նահանգների հատկապես եւ Իրանի միջեւ։ Եվ Միացյալ Նահանգների ծնչող հայտարարությունները եւ Իրանի ծնչող հայտարարությունները, որ ցույցերի ավարտից հետո հնարավոր են բանակցություններ, վկայում են, որ կա որոշակի շփման գործընթաց եւ նաև Թրամփի քաղաքականությունը, երբ Թրամփը ավելի շուտ գերադասում է ներքին ընդդիմության ղեկավարների կամ քաղաքական համակարգերի հետ հասնել հայտարարի, քան նոր իշխանապողություն իրականացնել։ Միանշանակ չի, որ ամբողջ ռեսուրսը տրվելու է շահի վտարանդի որդուն հովանավորելու համար, այլ կարծես թե արևմուտքը հիմնականում Իրանի վրա քաղաքական, տնտեսական եւ հոգեբանական ճնշումներ է գործադրում ցույցերը ավելի սաստկացնելու համար եւ ներսից ինչ որ փոփոխությունների հասնելու համար։ Եվ տնտեսական պատժամիջոցներն են տավակայում, քաղաքական հայտարարություններն են վկայում, դեսպանատների որոշ անձնակազմի դուրս բերումը նաեւ հոգեբանական ճնշման եւ նաեւ միգուցե հարվածների նախապատրաստման փուլ են ենթադրում։ Նաեւ սպառնալիքներ իսրայել-ամերիկյան, որ կլինեն հարվածներ։ Հավանաբար, եթե լինեն նմանատիպ հարվածներ, կլինեն 12-օրյա պատերազմի օրինակով քաղաքական կամ ռազմական ղեկավարության հանդեպ սպանելու կամ ոչնչացնելու փորձեր Միացյալ Նահանգների եւ Իսրայելի կողմից, բայց սցենարները գրեթե ոչ մեկ կանխատեսելի չի այս փուլում։ Պարոն Միսակյան, բայց հաշվի առնելով, որ Իրանի շուրջ օղակը կարծեք թե սեղմվում է եւ նկատի ունենալով նաեւ Թրամփի գործոնն ու կորտ ռետրոբանությունն ու տրամադրվածություն Իրանի հանդեպ, մտավախություն չկա, որ Իրանը զրկվում է մանևրելու հնարավորությունից եւ ստիպված է լինելու որոշակի զիջումների գնալ նույն միջուկային ծրագրի հարցում, որպեսզի փրկի տնտեսությունն ու ի վերջո այս ճգնաժամից դուրս գա։ 12 օրյա Իսրայելի հետ պատերազմից հետո Իրանը արդեն որոշակիորեն կարծես թե խոսակցությունները միջուկային ծրագրի վերաբերյալ մի փոքր նվազել էին կամ դադարել։ Այսինքն նույն իրանական կողմը չնայած հայտարարում էր, բայց այն մեծ թափով չէր աշխատում, որքան կարելի է։ Նաև դրա պատճառներից մեկը ներքին տնտեսական խնդիրներն էին, որի լուծման համար նաև բերվել էր Փեզեշկյանը։
դա սուբսիդների վերացումներ, պետության կողմից տրվող մի քանի ապրանքների բենզինի հետ կապված խնդիրները, տնտեսական խնդիրները, պատժամիջոցի պայմաններում արտասահմանից իրանական փողերի վերադարձի խնդիրը Իրան, որը բավականին բարդ է, եւ նաեւ այս ցույցերի պատճառներից մեկը նաեւ այն հանգամանքը, որ հասարակության շրջանում տնտեսական ճգնաժամի պարագային բոլոր ոլորտներում գրեթե մեղադրվում էր Իրանի ղեկավարությունը։ Այսինքն այս փուլում Իրանը կարծես թե գնում էր փոփոխությունների փուլով եւ չունի այլ ճանապարհ, քան գնալ տնտեսական եւ նաեւ որոշակիորեն քաղաքական բարեփոխումների։ Նույն հիջաբի հետ կապված խնդիրը ցույց տվեց, որ գնում են քաղաքական բարեփոխումների, սուբսիդիաների վերացում եւ տնտեսության կառավարման փոփոխության ձևերը, վկայում են, որ գնում են բարեփոխումների ու նաեւ ներքին քաղաքական վերադասավորումները։ Վկայում են, որ Իրանում բավականին մեծ կերպով ներքին նաեւ քաղաքական էլիտայում ընթանում է ուժերի վերադասավորություն եւ հոգեոր առաջնորդի հնարավոր մահվանից հետո երկրի կառավարման համակարգի հետ կապված եւ այլն եւ արտաքին միջամտությամբ կարծես թե Միացյալ Նահանգները փորձում են որոշակիորեն այդ քաղաքական վերադասավորվածությունը կամ արագացնել կամ ուղղորդել իրենց համար ցանկալի ունով։ Իսկ այս փոփոխությունները ինչ ազդեցություն կունենան Իրանի տարածաշրջանային քաղաքականության վրա, լինի դա մերձավոր Արևելքում թե Հարավային Կովկասում։ Բավականին բարդ է կանխատեսել, այսինքն եթե Իրանում տեղի ունենա ներքին վերափոխումներ քաղաքական համակարգին, ապա դա չի ազդելու արտաքին քաղաքականության վրա, որովհետև իշխանելով ներքին արտաքում Իրանի քաղաքականությունը փոփոխական է նաև տնտեսական, քաղաքական բարեփոխումների պահպանողականների եւ այլնի հետ կապված, տարածաշրջանային քաղաքականությունը Իրանի ունի մշտական բնույթ, կարծես թե մի քանի հարցերի շուրջ։ Դա Փարսից ծոցում Իրանի ազդեցությունն է, Հարավային Կովկասը կարծես թե որտեղ մշտապես նշվում է, եւ նաեւ մերձավոր Արևելքը։ Եվ Իրանը ցույց տվեց, որ մերձավոր Արևելքում նաև դիմադրության առանցքի հետ կապված կարող է սակարկել։ Եվ այդ սակարկությունները եղան 12-օրյա պատերազմից առաջ, բայց Փարսից ծոցում եւ Հարավային Կովկասում կարծես թե սակարկելու քաղաքականության Իրանը չի տանում, բայց նաև տեղում գոյություն ունեցող քաղաքականությանն է տեղում։ Եթե նայենք Հարավային Կովկասում, ապա թերիփը Զանգեզուրի միջանցք եւ այլն Իրանի կարմիր գծեր են հանդիսանում, բայց Իրանը չի կարող Հայաստանի փոխարեն կատարել որևէ որոշում։ Եվ նաև ներքին այս խնդիրները Իրանի որոշակիորեն շեղում են։ Եթե լինի դրսից իշխանապողության սցենար, եթե Հայաստանի տեսանկյունից նայենք, շահի վտարանդի որդու ներկայությունը Իրանում բավականին բացասական ազդեցություն ունենալու եւ Հայաստանի վրա եւ տարածաշրջանային քաղաքականության վրա, հաշվի առնելով Փեհլևի եւ քաղաքական եւ անձնական կապերը Իսրայելի հետ, ադրբեջանական ղեկավարության եւ նրա կոռուպցիոն մեխանիզմների հետ եւ այլն։ Ներքին արտաքներում ազգայնական ուժերի, հոգևոր ուժերի, նաև ռազմական ցանկացած ուժի հզորացման պարագայում որոշակիորեն Իրանի քաղաքականությունը ամենայն դեպս Հարավային Կովկասում ի վնաս Հայաստանի մեծ փոփոխությունների դժվար թե ենթարկվի։ Պարոն Իսակյան, իսկ ստեղծված իրավիճակում օրինակ ինչպես կարող ենք բնութագրել Իրան-Թուրքիա հարաբերությունները, որովհետև վերջին օրերին փորձագիտական շրջանակները կարծեք թե Իրան-Թուրքիա հարաբերությունների մասով հակասական կարծիքներ ունեն։ Մի կողմից նշվում է, որ Թուրքիան առավել ակտիվացել է, փորձում է օգտվել Իրանում ստեղծված իրավիճակից Հարավային Կովկասում եւ Մերձավոր Արևելքում իր այսպես ծավալապաշտությունն ամրապնդելու, դիրքերն ամրապնդելու համար։ Մյուս կողմից էլ տպավորություն է, որ Թուրքիայի վերնախավը ամեն դեպքում աջակցում է Իրանին եւ նրանք այդքան էլ շահագրգիռ չեն Իրանում համակարգային ճգնաժամի կամ համակարգային փոփոխության հարցում։ Իրան-Թուրքիա հարաբերությունները երբեք չեն եղել բարեկամական, բայց երբեք էլ չեն եղել ակնհայտ թշնամական։ Նույն Հարավային Կովկասում, Մերձավոր Արևելքում մրցակցության պայմաններում մշտապես նաեւ եղել է միմյանցից ապահովագրվելու քաղաքականություն։ Իհարկե Թուրքիան օգտագործելու է եւ մշտապես օգտագործել է Իրանում ցանկացած լարվածություն նույն Հարավային Կովկասում իր խնդիրները լուծելու համար, բայց նաեւ հայտարարությունները, որոնք եղան հատկապես Աքան Ֆիդանի կողմից, վկայում են, որ Թուրքիան նախ կողմ չի Իրանում որևէ իշխանափոխության կամ քաղաքական համակարգի փոփոխությունների, եւ նաեւ Թուրքիան բավականին լավ հասկանում է, երբ որ Իրանում տեղի ունենա այնպիսի իշխանափոխություն, երբ որ Իրանի քաղաքականությունը համընկնի արևմուտքի քաղաքականության հետ, Թուրքիայի կարևորությունը նախ արևմուտքի համար հստակ նվազելու է, որը կար 20-րդ դարի կեսերին նաեւ եւ դերակատարությունն է ՆԱՏՕ-ի հստակ նվազելու եւ այդ առումով Իրանի Թուրքիայի շահերից է նաեւ բխում, որ Իրանում մնա այնպիսի քաղաքական համակարգ, որը համենայն դեպս հակասություններ ունի արևմուտքի հետ եւ որը այդ հակասությունների պարագայում չի կարող միանշանակ ամենահզոր խաղացողը հանդիսանալ Մերձավոր Արևելքում։ Նաեւ Իսրայել-Թուրքիա հակասությունների սրման պայմաններում Թուրքիան կարիք ունի ինչ-որ դաշնակցի
հակաիսրայելական նաև ֆրոնտում որևէ դաշնակցի, որը մշտապես եղել է Իսլամական Հանրապետությունը։ Պարոն Միսակյան, գալով Հայաստանին, Հայաստանը եւ Իրանը այս պահին տարբեր աշխարհաքաղաքական կենտրոնների կողմից ճնշման ներքո են գտնվում։ Ձեր դիտարկմամբ ստեղծված իրադրությունը արդյոք չի ստիպի երկու երկրներին առավել խորը ռազմավարական համագործակցության գնալ։ Ռազմավարական համագործակցության մասին եւ ինչ որ ռազմավարական համագործակցության պայմանագրերի մասին բավականին երկար ժամանակ կան խոսակցություններ հայ-իրանական եւ կարծես թե նաեւ ցանկալի է որ նմանատիպ պայմանագրեր լինի։ Ցանկացած բaragայում Իրանում ցույցերը կմարեն կամ որոշակի զարգացումներ կունենան։ Իրանի դերակատարությունը այս փուլում Հայաստանի համար բավականին կարևոր է։ Հենց նույն հարավային միջանցքի հետ կապված նաև տնտեսական որպես գործընկեր 90-ականներից սկսած մինչև մեր օրեր, թեկուզ ոչ հիմնական տնտեսական գործընկերն է եղել Հայաստանի, բայց ամենակարևորներից մեկը։ Եվ ցանկացած առումով հայ-իրանական հարաբերությունների բարելավումը Իսլամական Հանրապետության ղեկավարության հետ կամ ցանկացած փոփոխություն եթե լինի Իրանում այդ ղեկավարության հետ, ինչը չի քիչ կանխատեսելի այս փուլում Հայաստանի շահերից է բխում։ Եվ չեմ կարծում Հայաստանը նաև պետք է հաշվի առնի արևմուտքի հայտարարությունները այս փուլում, որովհետև մեծ մասը այդ հայտարարությունների քարոզչական բնույթ ունեն։ Նույն պատժամիջոցների պայմաններում 40-ամյա Հայաստան-Իրան տնտեսական հարաբերությունները այդքանը չեն տուժել։ Ճիշտ է, բավականին նաև ազդել այդ հարաբերությունների վրա, բայց Հայաստանին ճակերտավոր թույլտվություն տվել են Իրանի հետ համագործակցելու, նաև հաշվի առնելով, որ Հայաստանի երկու սահմանները չեն գործում, իսկ մենակ Վրաստանի հետ սահմանով Հայաստանի տնտեսական դերակատարությունը բավականին նվազել է։ Պարոն Միսակյան, հաշվի առնելով Հարավային Կովկասում, հատկապես Զանգեզուրի միջանց կոչվածի շուրջ Իրանի կարմիր գծերը եւ այն իրողությունները, որոնք հիմա տեղի ունենում Իրանում եւ Իրանի շուրջ, արդյոք Իրանը կկարողանա պաշտպանել եւ հետամուտ լինել իր կարմիր գծերին, եթե օրինակ դրանք հատվեն։ Եթե հայտարարություններին անդրադառնանք իրանական կողմը մշտապես հայտարարում է, որ ուշադիր հետևում են զարգացումներին, որոնք տեղի ունենում հայ-իրանական սահմանի հետ կապված, եւ նաեւ արձագանքելու հնարավորություններ ունեն, բայց նաեւ այդ Զանգեզուրի միջանց կոչվածը թրիփը եւ այլն բավականին փոփոխությունների ենթարկվեցին։ Չկա նաեւ հստակեցում, թե թրիփը ինչ է իրենից ներկայացնելու։ Կան հայտարարություններ, որ այս ամսվա ընթացքում կամ մյուս ամսվա ընթացքում լինելու է ամերիկյան հայտարարություն կամ որևէ բարձաբանում այդ միջանցքի հետ կապված։ Եվ իրանական կողմն էլ կարծես թե որոշում է կայացնել կողմնորոշվել հենց դաշտում գոյություն ունեցող իրավիճակի հետ, այսինքն տեսնել Հայաստանը համաձայնելու է վերջ-վերջ այդ միջանցքի ձևավորման եւ այդ միջանցքը ինչ բնույթ է ունենալու։ Հայաստանի տարածքային ամբողջականությունը շեշտվում Իրանի կողմից, Իրան-Հայաստան սահմանի անկախտելիությունը եւ այլն, բայց եթե վերահսկողությունը տրվի ամերիկյան որևէ կազմակերպության, դա Իրանի համար բավականին վտանգավոր է եւ այդ կարմիր գծերի մեջ է տեղավորվում։ Եվ կարծես թե Իրանի հետագա գործողությունները լինելու են կապված Հայաստանի եւ ընդհանուր զարգացումների հետ, թե ինչ որոշում կայացնի Հայաստան եւ ինչ զարգացումներ կլինեն եւ ըստ այդմ Իրանը նաեւ կմշակի սեփական քաղաքականություն։ Եվ վերջում պարոն Միսակյան, փորձենք հասկանալ կարճաժամկետ հեռանկարում ինչ է սպասվում Իրանին, որտեղ այս պահին Իրանում կարծեք թե երրորդյա սուկ է հայտարարված, բայց նաեւ դատելով ԶԼՄ-ներում արկա տեղեկատվությունից ներքին այսպես ճգնաժամ այն աստիճանի է հասել, որ ողջ բուժքույր է այրվել, կարծեք թե եւ ակցիայի մասնակիցները զինված են, բախումներ են անդադ տեղի ունենում, կարճաժամկետ հեռանկարում ինչ զարգացումներ կարելի է սպասել։ Տեղեկությունները բավականին ակասական են, այսինքն եւ կա բավական կոշտ հակազդեցություն Իրանի ուժային կառույցների կողմից, կա հարձակումներ Իրանի ղեկավարության վրա, ոստիկանության եւ այլն, այսինքն ողջ այրվել է ոչ միայն բուժքույր, այլ տատախազ ինչ որ եւ այն կադրերը, որոնք հրապարակվում են եւ որոնք Իրանը ցույց է տվել միջազգային դեսպաններին Իրանում։ Ցույց են տալիս, որ ցուցարարների մեծ մասը բավականին լուրջ զինված է եւ զինվել է դրսից, այսինքն այն զինամթերքը, որը մցվել է Իրան, հավանաբար Իրաքի եւ Պակիստանի տարածքից, Իսրայելի կամ այլ հատուկ ծառայությունների օժանդակությամբ։ Կարճաժամկետ հեռանկարում դժվար է ասել, կարողանան ցույցերը շատ մոտ ապագայում Իրանի ղեկավարության կողմից կառավարվել թե ոչ, բայց նախ պիտի տնտեսական խնդիրները կարգավորի Իրան եւ փորձի դա ռեալի թանկացման կասեցումն եւ նվազեցումն ընդունելի Իրանի համար, որովհետեւ 150 միլիոն 500,000 ռիալ կամ ավելի բարձր այդքան ընդունելի չի տնտեսության համար։ Պետք է փորձել նվազեցնել դրանք։ Լուծել տնտեսական խնդիրները, որոնք կան, այսինքն դրսից արտարժույթի մուտքի ապահովում Իրան
եւ այն տնտեսական բողոքը, որը կա հասարակության շրջանում, եւ նաեւ դիվանագիտական ճանապարհներով կամ ցանկացած այլ ճանապարհներով գոնե հասնել նրան, որ Իրանի նկատմամբ հարձակում չլինի, որովհետեւ արտաքին միջամտության պայմաններում սա բավականին երկար կարող է տևել եւ այն խնդիրները, որոնք առաջացան եւ միջազգային լարվածությունը Իրան-Իսրայել բախումների ժամանակ մենք տեսանք, եթե դրանց միջամտի Միացյալ Նահանգները ոնց որ հայտարարում է Թրամփը որոշ դեպքերում մեծ Իրան ստեղծելու եւ այլն հայտարարությունները, ապա դա կարող է բավականին մեծ որևէ բախման բերել։ Ինչին դեմ է նաեւ տարածաշրջանը կարծես թե Պարսից արաբական երկրները բավականին մեծ մտավախություններ ունեն, որովհետեւ հենց իրենք են հայտնվելու թիրախում։ Թուրքիան կարծես թե կողմ չի Իրանի վրա հարձակումներին եւ նաեւ Միացյալ Նահանգների հայտարարություններն են իրար անորոշ տնտեսական պատժամիջոցներ հարձակում եւ այլն, կարծես թե փորձ է արվում Իրանի հասարակությանը հանել ավելի մեծ մասաների ոտքի, որովհետեւ այն փուլում, որը կար մինչեւ ինտերնետի անջատելը եւ այս քանի օրվա ընթացքում, կարծես թե այդ քրիտիկական մեծ զանգվածները, որոնք ցույց են տրվում արևմտյան նահանգում, չկան փողոցներում։ Եվ Իրանը ուժային նաեւ մեթոդներով եւ կարողացավ կանսեցնել ինտերնետի գործունեությունը Իրանում, որպեսզի դրսից ուղղորդումներ չլինի, եւ Starlink-ի գործունեությունը կարծես թե Իրանում չգործեց ոնց որ մնացած տեղերում, եւ նաեւ հայտարարությունները Իրանի վկայում են, որ ինտերնետի կանսեցման հիմնական պատճառը եղել է արտաքին ազդեցության գործակալների տեղորոշման եւ ոչնչացման հետ կապված, որից հետո կարող է եւ բացվել ինտերնետը եւ կտեսնենք ավելի հստակ պատկեր Իրանից։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցադրության համար։ Այսօր իմ հյուրը իրանագետ Գարիկ Միսակյանն էր։ Հաղթանակներ եւ անվտանգություն մեր երկրին, մինչ նոր հանդիպում։